Etica e hanznajogovi nahagayi tegakali hartsin inch egav, inch norutyun ka? Գիտեք ինչ է, ես արդեն ասել եմ, որ այդ հարցը չարժե անընդհատ քննարկման առարկա դարձնել, ես իմ դիրքորոշումը արտահայտել եմ և որևէ քննարկելու բան այդտեղ չկա. Մնում է ընդամենը պետք է անցնել աշխատանքի, էթիկայի հանձնաժողովը, հանձնաժողովի հետագա գործունեության համար որևէ խոչընդոտ չկա և հանձնաժողովը պետք է ուղղակի աշխատի և ես հանձնաժողովի գործունեության ակտիվ մասնակցություն եմ ցուցաբերելու որպես հանձնաժողովի անդամ։